Անցած ուրբաթ առավոտյան Dinagold Mining Company ընկերության վարչական տնօրեն Հրաչ Ջաբրայանը շրջեց կատարեց Կապանի այն նախագրթարաններով, որտեղ ընկերության միջոցներով շինաշխատանքներ են ընթանում։ Առաջին այցը հասցեն Կապանի համար 12 նախագրթարաններ, որտեղ նորոգվում է մեկ խմբասենյակ և դահլիճը իրենց սանհանգույցներով ու օժանդակ կառույցներով։ Հա, բայց ուրիշ ի՞նչ խավալիկ եք ուզում։ Ի՞նչ խավալիկ արնեմ ձեզ նվեր։ Ասեք մի հատ ձեզ խավալիկ նվեր արնեմ, հա։ Հա։ Կրավատ։ Ի՞նչ կրավատ։ Հա։ Մաղճակալ, դու ճունես մաղճակալ։ Դու ճունես մաղճակալ։ Չէ, ճունի։ Դեն ծածկ։ Քիչ է, պետք է ամենացնենք որ դիտի մրայ։ Դանդաղ պետք ունեք։ Դե կոնկրետ էս խմբի համար 3 հատ Ինչ կաներ եք նրա դեմ։ Ինչ կաներ դեմ։ Քանի նայած չի։ 3 հատ վերցրու։ Էսա վաղը փողը ուղարկեմ 3 հատ վերցրու։ Աստիճակաստան։ Հա։ 3 հատ ինչա։ Գարմիրատորակներ։ Քանի հատ պետք է գարմիրատորակ։ Այի գաբում է ինգջարս վելա, իմ գարմիրատորակները մատը։ 10 հատ գարմիրատորակ վերցրեց։ 3 ջան։ Ուրի։ Բայց ինձ պետք է հրավիրեք, որ միասին խաղանք։ Ինչ ասում։ Ատոն դու ի՞նչ ես ասում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ապրես։ Կապանի համար 6 մանկապարտեզում էլ ընկերությունը նորոգում է խոհանոցն ու կից կառույցները։ Տնօրեն Բելա Կոստանյանին արդեն մտահոգում է խոհանոցի համար նոր կահույքի ձեռքբերման խնդիրը։ Քո՞վ եք աշխատանքից։ Շատ լավ բրիգադ է, շատ մաքուր, օգիտ։ Չեն անհանգստացնում երեխաներին։ Ապրես։ Իսկ այստեղի ծրագիրը, որ իրականացվում է, փոզացի տեսա, ոնց որ դու ուզում ես։ Այո։ Կարևոր է դա։ Այստեղ երևի մի հրաշալի բան պետք է դառնա։ Հիշում եմ, որ դեռ ինչ-որ տեսան անցյալական մայցելության, եւ հիմա ինչ-որ դնում եմ արդեն ես ուրախ եմ։ Ահա։ Մենք էլ խոստանում են, որ ապրիլի ամենահուշը 10, 11, 12-ը ամենահուշը կբրցի կվերջանա։ Մի հատ լավ ճաշ կսարք, այստեղ կհրավիրեք ինձ առաջին ճաշը միասին գուտենք երեխեքի հետ, հա։ 8-րդ մանկապարտեզում նույնպես խմբասենյակ է նորոգվում։ Իդեպ շինաշխատանքներն ընթանում են արագ եւ եվրոչափորոշիչներին համապատասխան, թե մանկապարտեզի տնօրենը, թե աշխատագիտները գոհ են ընթացքից։ Մարինե, ոնց որ ուզում ես լինում այստեղ։ Հա։ Հա, ճիշտ կոզացի ես, չէ՞։ Իմ ուզածպես մենակ լիսերի հացն է։ Տերմաց է, ջան։ Տերմաց է, փոխում է։ Հա։ Նոր լույս։ Ոչ, սենց չունի տոնի։ Դե չի նախատեսված։ Հա, դե ես ինձ ջան։ Չնայած դեռ աշխատանքները լիովին չեն ավարտվել, այնուամենայնիվ Հրաչ Ջաբրայանը բարձր գնահատեց կատարվածը։ Ըստ երևույթին դղերքը լավ աշխատանք են տանում։ Կարևոր էր, որ միաժամանակ այդ 3 մանկապարտեզները միաժամանակ վերանորոգվեին, որ մենք հասցնենք մինչև ապրիլ այդ վերանորոգված, ասենք, բաժինները վերադարձնենք մանկապարտեզներուն։ Ուրախ եմ, շատ ուրախ եմ այնինչ որ տեսա։ Արաչիկայում նախատեսվում է շինարարական աշխատանքներ սկսել նաև Կապանի համար 1 մանկապարտեզում։ Մեր մանկապարտեզներու աշխատանքները կշարունակվին։ Ոնց որ դնում եք, այցելեցինք մանկապարտեզ թիվ 1 հիմա։ Իրենք էլ ունեն այստեղ խոանոցի հարց, պահեստի հարց, սանհանգույցի հարց։ Դրանա խաղաշիվները մենք կվերցնենք քաղաքապետարանից, կտեսնանք ինչ է ընդհանուր ծախսերը եւ այլն։ Եվ հույսով եմ, որ հարաճիգա 1 ամսվա ընթացքում այստեղ էլ կսկսենք վերանորոգման աշխատանքները։ Հույսով եմ, որ մինչև տարվա վերջը մենք կարողանանք մինիմում 10-12 մանկապարտեզի կապիտալ լուրջ վերանորոգման աշխատանքներ անել։ Գահացնենք, չենք ասեր, չգիտեմ, բայց նպատակայդ է։ Այս տարի ընկերությունը ինչպես եւ խոստացել էր, միջոցներն ուղղել է մանկապարտեզների արդի վիճակի բարելավմանը եւ պատկերն աստիճանաբար տեսանելի արդյունք է տալիս։
Ոչ ոք ապահովագրված չէ բնական աղետներից։ Դրանցից պաշտպանվելն ու դրանք կանխելը գրեթե անհնար է, իսկ պատճառած վնասները դժվար վերականգնելի։ Սյունիքի մարզպետարանում ձևավորված հանձնաժողով կա, որն արձագանքում է ցանկացած արտակարգ իրավիճակի։ Մշտական գործող հանձնաժողովը, որ առ այսօր գործում է, նույն հանձնաժողովները ստեղծվել են նաև մարզի բոլոր համայնքներում, եւ քաղաքային համայնքներում, եւ գյուղական համայնքներում։ Արտակարգ իրավիճակների դեպքում այդ հանձնաժողովները սկսում են աշխատել։ Հիմնական խնդիրն է ֆիքսել հասված վնասի պատճառները, չափը, ճշտել հնարավոր ծավալները, այնուհետև ներկայացնել այդ նպատակով ստեղծված մարզային հանձնաժողովին։ Մարզային հանձնաժողովը ամփոփում է համայնքների ստացված արձանագրությունները, կազմում արձանագրություն և ըստ պատկանելության ուղարկում տարածքային կառավարման նախարարություն կամ արտակարգ և իր արտակարգ իրավիճակների նախարարություն։ Մենք փաստորեն ներկայացնում ենք ստեղծված իրավիճակը, հաստված վնասի չափը, հնարավոր սահմաններում ինչքան դա հնարավոր է ճշտել, և սպասում ակնկալում պետության կողմից սահմանված հնարավորության դեպքում օժանդակություն այդ աշխատանքները իրականացնելու համար, օգնելու համար։ Մարտի 13-ից 14-ը ուժեղ քամու պատճառած վնասները նույնպես գրանցել է հանձնաժողովը։ Վերջինիս տվյալներով մարզում խիստ տուժել է 17 բնակավայր։ Մարտի 13-ից 14-ը ուժեղ քամիների հետևանքով քամորագությունից կարող եմ ասել կազմել է 28 մետր վարկյան, համարձակ հիդրոմետրի ստացված տեղեկատվության։ Վնասվել են մարզի 17 բնակավայրեր, քաղաքային և գյուղական բնակավայրեր։ Տուժել են հիմնականում բազմաբնակարան և անհատական բնակելի տների տանիքներ, հասարակական նշանակության շենքեր և շինություններ, նաև ենթակառուցվածքներ, տուժել են էլեկտրահաղորդման գծեր և այլ ենթակառուցվածքներ։ Ուրեմն հիմա առաջին անհետաձգելի աշխատանքները բոլոր տեղերի իրականացվում են, խոսքը արդեն գրեթե էլեկտրահաղորդման հետ կապված խնդիրներ չկան համայնքներում, իսկ ինչ վերաբերում է կոնկրետ վնասի չափին, առ այսօր օր-օրի ժամ-ժամի ստացվում են տվյալներ, և դրանք վերջնական կամփոփեն և ներկայացնեն։ Վնասված շենքերի թվում է 4 հանրակրթական, ինչպես նաև համայնքային նշանակության հաստատություններ, անհատական շենքեր։ Առավել մեծ թվով վնասներ է գրանցվել Խնձորեսկում, Կապանի Ձորաստանում։ Թե վնասի չափը որքան գումար է կազմում, դեռևս ճշտված չէ։ Առայժմ հնարավոր չէ ասել դրանց կոնկրետ ֆինանսական գնահատականներ տալ, որովհետև այդ աշխատանքները ընթացքի մեջ են։ Ինչ վերաբերում է տուժածները, փոխհատուցում կստանան թե ոչ, ապա նաև ակնկալում է օժանդակության, բայց դեռևս վաղ է դա ասել, դա պետք է քննարկվի և համապատասխան ձևով ընթաստարվի։ Բացի այդ, ձեռնարկում են նաև այլ միջոցներ, այլ աղբյուրների ձեռք բերելու համապատասխան միջոցներ և հնարավորինս օժանդակելու համայնքներին և մեր քաղաքացիներին։ Դա մենք աշխատանքների ընթացքի մեջ ենք անում ենք։ Նմանատիպ գործընթաց է տեղի ունեցել նաև վերջերս Իրանի Իսլամական Հանրապետությունում տեղի ունեցած երկրաշարժի ժամանակ։ Միայն 3,200,000 դրամի օգնություն Սյունիքի մարզպետը տրամադրեց մարզում երկրաշարժից խիստ տուժած ընտանիքներին։ Իսկ թե այս անգամ խնդիրը ինչ լուծում կստանա, ցույց կտա ժամանակը։ Մարտի 14-ին Կապանի բժշկական կենտրոնի պոլիկլինիկայում իրականացվեց արտակարգ իրավիճակներում բժշկական առաջին օգնության դասընթացներ։ Այն իրականացվում է Հայաստանի և Շվեյցարիայի համադաշնության կառավարությունների միջև ստորագրված տեխնիկական և ֆինանսական համագործակցության մասին Հայաստանում արտակարգ իրավիճակներին արձագանքելու համակարգին օժանդակության վերաբերյալ համաձայնագրի արձագանք բուժմիավորումներ ծրագրի շրջանակներում։ Ծրագրի նպատակն է ստեղծել բուժ ստորաբաժանումներ 5 քաղաքներում, որտեղ արդեն իրականացվել է արձագանք ծրագիրը, որի շրջանակներում մենք վերապատրաստել ենք հրշեջներին, դարձրել ենք հրշեջ փրկարարներ։ Եվ քանի որ ծրագրի հիմնական նպատակն է համագործակցությունը հաստատել հրշեջներ հրշեջ փրկարարների և բուժանձնակազմի միջև աղետների դեպքում նախահոսպիտալային բուժօգնությունը կազմակերպելու համար, հիմա հրանքչային դասընթացներ են իրականացում, որտեղ 5 քաղաքներից, որտեղ ոչ մենք ունենք հրշեջքարաններ, ինչպես նշեցի, դա Սիսիանն է, Կապանն է, Գորիսը, Քաջարանը և Մեղրին, ընտրվել են 4 հրանգիչներ, որը հիմա հրանքչային դասընթացները անցնում են, անցկացնելու նախահոսպիտալային այդ բուժօգնությունը։ Դասընթացը մեկնարկել է մարտի 11-ից և կավարտվի այսօր, որից հետո Սիսիան, Գորիս, Կապան, Քաջարան և Մեղրի քաղաքների բուժ հիմնարկներից ընտրված 4 մասնակիցներ նույնատիպ դասընթացներ կիրականացնեն նաև իրենց քաղաքներում։
Ընթացքում կլինեն տեսավորումներ, որպեսզի մենք հասկանանք ինչքանով ենք մենք քայլ առ քայլ ավելի զարգացնում այս ճյուղը, եւ մայիսի 20-ից 27-ը արդեն Սիսիան քաղաքում, որտեղ մեր միջոցներով կառուցվել են վարժահրապարակ, պոլիգոն, ասենք, կանցկացվեն կիրառման փուլը, որտեղ արդեն պրակտիկ աշխատանքներ կկատարեն բուժաշխատողները համատեղ փրկարարների հետ, որպեսզի էլ ավելի զարգանա այդ համագործակցությունը այդ ծառայությունների միջև ու կարողանան համապատասխան արձագանքել ցանկացած տեսակի աղետներին։ Նույնպես նշեմ, որ հիմա զուգահեռ գնում եմ ուրիշ դասընթաց, դա ինսարագի ստանդարտներին պահանջող փրկարարական խմբեր ստեղծելու դասընթացներն, որը հիմա ներկայումս անցենք ասվում հրշեջկայանում, որի նպատակն է ստեղծում են 47 հոգանոց կազմ ունեցող փրկարարական ջոկատ, որը իր մեջ ներառում է նաև իհարկե բուժանձնակազմ, որը ավելի պրոֆեսիոնալ միջազգային ստանդարտներին համապատասխան թե գիտելիքներով, թե սարքավորումներով կկարողանա արձագանքել ցանկացած աղետի ոչ միայն Հայաստանում, ինչպես նաև անհրաժեշտության դեպքում Հայաստանից դուրս։ Զարգացնել հմտությունները, կազմակերպել համապատասխան նախահոսպիտալային բուժօգնություն, սա է դասընթացի նպատակը։ Սյունիքի մարզային փրկարարական վարչության փրկարարների համար էլ դասընթացն անցկացվեց վարչությունում։ Արդեն վերապատրաստել ենք 200 փրկարար, ուշ տարաբաժանումները, քանի որ նշեցի 20 են քանակում յուրաքանչյուր քաղաքում, 5 քաղաք անգամ 20 համապատասխան 100 ուշ աշխատող է վերապատրաստվելու, ինչպես նաև վերազինվելու։ Սա դասընթացները ոչ թե միայն, ասենք, գիտելիքների տրամադրում է, ինչպես նաև տրամադրվում է համապատասխան այն նյութերը, այն սարքավորումները, այն գործիքները, որոնց կիրառումը անհրաժեշտ կլինի իրանց հետագա աշխատանքները կազմակերպելու համար, ինչպես նաև տրամադրվում է որոշակի, ասենք, դասընթացները կազմակերպելու, հա, ասենք, նյութեր, դա մուլաժներ են, դա տարբեր ձևի, ասենք, եթե ինտուբացիա պետք է սովորեն, համապատասխան մուլաժը հիմա ներսում կտեսնեք, որը դասընթացների պրոցեսը նույնպես նաև ընդունենք։ Դասընթացների երկրորդ կիրառման փուլն անցկացվելու է մայիսի 20-ից 27-ը Սիսիան քաղաքում, որի ընթացքում պրակտիկ վարժանքների միջոցով կամրապնդվի համատեղ աշխատանքները փրկարարների հետ։